Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք մեդիա փորձագետ Տիգրան Քոչարյանին, շնորհակալ եմ նոր հրավերն ընդունելու համար։ Պարոն Քոչարյան, ԿՊԱ-ական պատգամավորները նոր օրենքի նախագիծ են ներկայացրել օնլայն և շահումով խաղերի հետ կապված, և այնտեղ հիմնավորման մեջ կարծես երևում էր, որ 18 թվականից հետո խաղադրույքները, խաղացողների թիվը բավականին աճել են։ Սա ինչով է պայմանավորված և արդյոք իշխանությունը այս օրենքի նախագծով այսպես ինքնախոստովանական է անում, որ իրենց իշխանության ժամանակ մարդիկ սկսել են ավելի շատ խաղալ։ Բարև ձեզ, սա երկու բանով է պայմանավորված, առաջինը, որ սպասարկվում է մեկ խոշոր կազմակերպության շահերը, ինչքան գիտենք, եւ բոլոր օրենքները 2018 թվականից ընդունվում են հանուն մեկ կազմակերպության, որը ժամանակին աջակցել է հեղափոխությանը եւ հիմա նահարուստ կազմակերպություններից է Հայաստանում։ Եվ երկրորդը, դա նաեւ ցույց է տալիս, որ Նիկոլ Փաշինյանի ժամանակ մարդիկ գերադասում են չաշխատել, հա, այլ փորձել ինչ-որ այլ եկամուտներ ունենալ, այսինքն որևէ ջան չթափել, դրա փոխարեն աշխատել գումարները ընդհանրին խաղադրույքների միջոցով, և պետությունը դա ոչ մի ձև չի արգելափակում և չի կանոնակարգում։ Դրա համար մենք ունենք, կարծեմ, 6 միլիարդ ծավալով խաղադրույքներ, հա, միայն անցյալ տարի, որը խայտառակ իհարկե թիվ է, և նաև ապացուցում է, որ ոչ մի տնտեսական հաջողություն 3 տարվա ընթացքում Փաշինյանը չի հասել, և ուղղակի բախտի բերումով, հա, օդից ինչ-որ գումարներ են իջնում, ղազախական մեքենաներ, խաղադրույքներ, աշխարհի առաջնություններ, օլիմպիադաներ եւ այլն, և ենթադրենք պատերազմի հետևանքով Հայաստանում հայտնված 10 հազարավոր Ռուսաստանի քաղաքացիներ։ Եվ մեկ էլ իհարկե այն, ինչի դեմ ենք միշտ պայքարում էր, որ ասում էր Հայաստանը պետք է հանքարդյունաբերության ասեղից հանել, հանքարդյունաբերությունը առաջատար ճյուղերից է հիմա, և ավելի շատ է մեծացնում ծավալները արտահանման, այսինքն փաստորեն ոչ մի խոստացած ներդրում, ոչ մի արտադրողականություն, ոչ մի բան Հայաստանում այնպես էլ տեղի չունեցա, ոչ հեռուստացույցի գործարան, ոչ ավտոմեքենաների արտադրման, բացարձակապես Հայաստանը հիմա մի իրավիճակում է, որ իր ամբողջ տնտեսությունը կամ խաղադրույքներից եկող գումարները և խաղադրույքներից է ստանում գումարները և հանքարդյունաբերություն։ Այսինքն սա ինչի ցուցիչ է, որ մարդկանց մտածելակերպի մեջ փոփոխություն կա, որ էլ չեն ուզում աշխատել, թե այնուամենայնիվ ցանկացողներ կան, բայց աշխատատեղեր չկան համապատասխան։ Լսեք, մարդկային բնույթը այնպիսին է, որ ինքը գերադասում է քիչ աշխատել, շատ փող ստանալ, հա, սա ոչ միայն Հայաստանի, այլ ամբողջ մարդկության կտրվածքով կարելի ասել, և այստեղ պետության գործում է, արդյոք ինքը ինչքանով է կարողանում ապահովի մարդ համար այդպիսի պայմաններ, և ինչքանով է իրեն ձեռնտու պետությանը, որպեսզի մարդիկ այդ պետությունում չաշխատեն, բայց փող ունենան, օրինակ, հա, Օմանը, Էմիրատները և այլն այդպիսի երկրներում, հա, այնպես մարդիկ ծնված օրվանից որոշ երկրներում արդեն միլիոնատեր են, շնորհիվ նավթադոլարների, բայց Հայաստանի պարագայում մենք չենք ծնվում, և մեր հաշվին արդեն պետության բարիկներից կուտակած գումարներ չկան մեր հաշվի համարների վրա, և մենք մեզ չենք կարող այդ ճոխությունը ցույց տանք, որպեսզի չաշխատենք, բայց գումար ստանանք։ Նույնիսկ ձևական պետությունը կրճատում է ոչ աշխատանքային օրերը, հա, զրկում է մեզ նորմալ նոր տարվա այդ օրերից, բայց հակառակը աճում է խաղադրույքներ կատարող մարդկանց թիվը, դա նշանակում է, որ ձևականորեն ինչ-որ բանի դեմ պայքարելով այս պետությունը իրականում չի մտածում, որպեսզի մարդկանց համար աշխատանք գտնի։ Ի վերջո, կարծում դեր մտել եմ ասել, որ նույնիսկ օլիգարխիան, էլիտան, օլիգարխիկ բիզնես էլիտան ներկա Հայաստանի, ինքը ուղված չի Հայաստանում որևէ արտադրություն հիմնելու վրա, սա սպեկուլյատիվ բիզնես էլիտ է, որը ապրանքը էժան առնում է, ներմուծում է Հայաստան և թանկով ծախում է։ Այսինքն արտադրության խնդիր ունենք։ Այսինքն մենք չունենք խոշոր, այն խոշոր օլիգարխները, որոնք հիմա կանգնած են Փաշինյանի թիկունքին, այդ մարդիկ ինչ-որ տեղից էժան առնում են, գալիս են թանկով ծախում են, կամ այդ կատեգորիանը, կամ խաղադրույքների վրա փող աշխատող կատեգորիանը, ներքին սպառման ապրանքներ ստեղծող գործարարները այժմ չեն մտնում իշխանական այդ բիզնես էլիտայի բուրգի մեջ։
Բան Քոչարյանեք, այդ նույն մարդկանց, որոնց դուք նշում եք, ովքեր նաև կան ազգային ժողովում որպես պատգամավորներ, իրենք վստահ են, հույսեր են փայփայում, որ օրինակ երբ Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորվեն, իրենց վիճակը ավելի լավ կլինի։ Հիմա լավ է, բայց հետո ավելի լավ կլինի։ Կներեք, որ ընդհատում, այս մարդիկ, այո, դուք ճիշտ եք նշում, այս մարդիկ սպասում են, ոչ թե սպասում են, որ սահմանը բացի, այլ մարդիկ այս առաջատարն են այս գործընթացի, եթե իրենց լիներ, իրենցով լիներ, միայն իրենք հենց վարկը բացեին այդ սահմանը, Թուրքիայից էժան ապրանքը կբերեն, ստեղ թան կծախին։ Եվ դրա վրա գումար կաշխատեն, բայց այդ մարդիկ խիստ չգիտեմ ով է իրենց այդ հույսը տվել, որ իրենք կշարունակեն հա մնալ մոնոպոլիստ մեր շուկայում, որովհետև եթե թուրքերը մտնեն այս շուկա, իրենք ներգրավեն իրենց մարդկանց նշանակեն այնտեղ, ոչ թե հայերին փոխտան, որոնք ամեն դեպքում ինչքան են նվիրված լինեն Թուրքիային, միևնույն է կասկածները մնալու են իրենց վրա, այլ կբերեն իրենց մարդկանց կնշանակեն եւ իրենք արդեն կկառավարեն Հայաստանում բիզնեսներ, ինչպես դա իրենք արել են Աջերայում, ես ոչ մի նոր բան չեմ ասում։ Իսկ այսօր սովորական քաղաքացիների մոտ վստահությունը պետության նկատմամբ ինչպիսին է, որովհետև ես օրինակ մարդկանց գիտեմ, ովքեր մտածում էին ինչ-որ այդպես փոքր եւ միջին բիզնես դնել, բայց հիմա այդ վստահությունը կորել է պետության կողմից։ Ինչ պետք է անել, որ նորից այդ վստահությունը քաղաքացի պետություն վերականգնվի։ Վստահության, որպեսզի հասկանանք վստահում են քաղաքացին թե պետությանը թե ոչ, ուղղակի պետք է միջակայական տվյալներ վերցնեն, քանի մարդ է լքել Հայաստանը վերջին 3 տարվա ընթացքում, հատկապես նախորդ եւ այս տարվա ընթացքում, քանի մարդ է դիմել գրին քարտի եւ քանի մարդ է դիմել Ռուսաստանի քաղաքացիություն ստանալու համար, դուք կապշ եք այդ թվերից, հա։ Եվ դա է ցույց տալիս, ինչքանով է քաղաքացին հույսեր կապում այս պետության հետ, դրան գումար ենք իրի խաղադրի կատարողները, որոնք ելույթից փորձում են փող ստանան, հա, այսինքն պետությանը շատ քիչ չառնչվեն, եւ մարդկանց մեծ քանը, որը գումար է ստանում Ռուսաստանում, Ուկրաինայում, չգիտեմ, այլ երկրներում աշխատող իրենց բարեկամներից, այսինքն սա, եթե մենք համադրենք այս տվյալները, ուղղակի հերոստատի տվին շատ չծանրաբեռնենք մեծ թվերով, հա, բավական պատկառելի հայտարարություն է ստացվելու, որը ցույց է տալու, որ քաղաքացին ընդհանրապես այս պետությանը չվստահում եւ բացի աշխատանքի, հա, ապրոստի միջոցներ հայտարարելուց, ինքը նաեւ արդեն անվտանգության առումով այս պետությանը չի վստահում։ Վերջին 1 ամսվա ընթացքում Աննա Հակոբյանը մի քանի հանդիպում ունեցավ զոհվածների ծնողների, մասնավորապես մայրերի հետ, դրանից հետո կարծես թե այսպես առակտում եղավ հենց ծնողների միջև, երկու մասի էին բաժանվում, ովքեր լրիվ մերժում են այս սորվա իշխանությանը և մարդիկ, ովքեր այն ամենայնի հրավերդերը ընդունել են և գնացել են այդ հանդիպումներին, խնջույքներին, ինչ է այսօր կատարվում այս մասով, պարոն Քոչարյան, ինչ-որ հատուկ տեխնոլոգիաներ կան, թե ուղղակի պատահաբար է այսպես ստացվում։ Չէ, հատուկ տեխնոլոգիա աշխատում, տեսեք, ժամանակին թանուր այնպիսի բաներ ստեղծվել, իրավիճակը ստեղծվել, որ Աննա Հակոբյանը դարձել էր պերսոնա նոն գրատա հասարակության մեջ, հա, եւ հիմա այսպիսի բաներով, գործողություններով ինքը փորձում է հակառակն ապացուցել եւ դիմում է շատ այժանագին մանիպուլյացիաների, որոնցից հիմնականը դա մարդկանց բերել հասցնել որոշ դեպքերում ավտոբուսներով կամ հրավերներով կառավարական դաչայի դռանը եւ այնուհետեւ ասել, որ տեղ չկա կամ չգիտեմ ինչ-որ սառնանթունելություն անել, այսինքն աշխատեն միայն այն բանի վրա, որ ստանան պատկեր, որ մարդկանց հոց բազմություն եկել է եւ ուզում է գնա Աննա Հակոբյանի հետ նստի, չնայած իրականում այդեղ եթե հարյուրներով կանգնած են դուրսը, տասնյակներին հաջողվեց այնտեղ նստել, մեծ մասներ մի մասներ հիաստափված դուրս եկավ, բայց կարևորը Աննա Հակոբյանը մեր կարևոր չէ ինչ են խոսելու, ինչ են նշելու, ինչ են խմելու, ինչ են ուտելու կամ ինչի վրա են սկալու, չնայած ինքը ասում է սկալը այլևս պետք չի, հա, իրենք պետք է ուղղակի պատկերը ցույց տալ, որ տեսեք, հա, ոնց էլ պուակի ֆեյկերն են, չէ, գալիս ու Նիկոլին լայքով, այդ Նիկոլը ասում է, տեսեք ինչ կան մարդիկ կողմից, այն նույնն է, հիմա փաստորեն մարդկանց ստիպելով, չգիտեմ, համոզելով, խաբելով վերել են դրան դեմ շեմ կանգնացրել են, որ այդ հերթի պատկերը ստանան եւ արդեն մնացած կազմակերպողներին ասեք Աննա Հակոբյանը լավ էր սիրված հարված անձնավորությունը։ Միակ այժմակին տեխնոլոգիա մնացած հարցերը չեմ ուզում մեկնաբանել, որովհետեւ ամեն դեպքում դժվար է ինչ-որ բան ասել զոհվածի ծնողին, որը
հայրենիքի համար տվել է ամենաթանկը, արդեն իրենք իրենց մեջ ավելացում հասկանան ինչը եւ ոնց է եղել, ես ուղղակի ուտ մասնագիտորեն ձեզ ցույց տվեցի, որ սա շատ զզվել է իմ կարծիքով տեխնոլոգիայի եւ որը ոչ մի լավ բանի չի բերել։ Այնուամենայնիվ միակ նպատակը դա է, թե կան ուրիշ մեսիջներ, նույն հենց այդ իրար միջև պարակտություն մտցնելու նպատակը։ Կոնկրետ հիմնական նպատակը դա էր, երկրորդը դա մեղմել այն աղմուկը, հա, որը բարձրացավ առաջին այդպիսի հանդիպումից, երբ որ կադրեր հայտնվեցին համացանցում, որ զովացների հարազատները պահում են հաց են ուտում, կեֆ են անում, կոպիտ ասած, հա, եւ հարցակման ենթարկվեցին հասարակության ստվարշերտի կողմից, որ չի կարելի այսպեսի բան անել, ամեն դեպքում տեսեք նույնիսկ դրանից հետո արդեն Աննա Հակոբյանը ուրիշ թեզ մտցրեց, որ սկալա այլևս պետք չի, հա, որովհետեւ ինքը չէր սպասում, որ իրենք մտածում են, որ արդեն 3 տարի անցել է, արդեն կրկերը հանգստացել են եւ այլն, եւ կարելի է ինչ որ շարունակել, հա, ցույց տա, որ ոչ մի բան չի եղել, արեցին ու չէր երևի զարման, իրոք զարմացած էր Աննա Հակոբյանը, որ ասում էր, ես ապշած եմ այսպեսի բանից, տարապիս կոմենտների եւ դրա համար փորձեցին ինչ որ ձեւի մեղմել այս բանը, բայց եմ ասում թիվ 1 բանը, որ հետապնդում են իրենք, դա ցույց տալ, որ հարյուրավոր մարդիկ, հարյուրավոր ցնողներ իրենց փողքին են եւ ասել, որ այդ մարդիկ զզվում են Աննա Հակոբյանից եւ Նիկոլ Փաշինյանից եւ համարում են իրենց թիվ 1 մեղավորը իրենց փորձերին կորցնելու լուտերաներ ուղղված։ Պարոն Քոչարյան, Էդմոն Մարությունը հատուկ հանձնարարականներով դեսպան վերջերս եղել էր Արցախում, այնտեղից վերադարձել էր եւ այսպես իր զարմանքն էր հայտնել, որ այստեղ կան լրատվամիջոցներ, ովքեր ասում են, թե Հայաստանը Արցախից ձեռքերը լվացել է։ Ինչ նպատակ ուներ նախ իր այցը, որպես արդեն իշխանության ներկայացուցիչ Արցախ, եւ ինչ է ուզում ես գրառմամբ ասել, երբ էլի սլակները ուղում է դեպի լրատվամիջոցներ։ Տեսեք, Էդմոն Մարությունը դիմակները դեն է նետել, հա, եւ բացայտ անում է այն, ինչ անում էր ինքը որպես ճակատավոր անդիմադիր, արդեն բացայտունին սպասարկում է Նիկոլ Փաշինյանի շահերը, դրա փոխարեն ստանալով երևի թե ինչ-որ գումար, հա, եւ ինչ-որ ստատուս, չնայած շատ ավելի երազում էր նախագահի անթորի համար, բայց շատ կնի իր համար։ Արցախում շատ ված ընդունելություն էին կարողանացել եւ երևի թե այս մեջ կուտակված մահազը ինքը փորձել է գալ եւ թափել մեկ հեռուստալիքի վրա, տեվե 5-ի վրա, մեղադրելով նրան, որ ինքն է այդպիսի դրամատրություններ տարածում։ Ոչ, դա ինքը չի տարածում, ինքը ուղղակի իրականություն է ցույց տալիս, որ Հայաստանի իշխանությունները իրոք ձերքերը լվացել են Արցախից, որոշակի գումարներ են այնտեղ ուղարկում, բայց Հայաստանը չի ապահովում Արցախի անվտանգությունը։ Հայաստանի զորակոչ չկա Արցախ, հա։ Բոլոր հարցերը շատ գեղեցիկ ձևի գցում են ռուս խաղաղապահների գրպան այս իշխանությունները, փորձելով ասել, իրանք են ձեզ դիմություն անում, իրանք հետ էլ հարցեր բանալի կապեք էլի, անհասկանալի պայմանություններ են ձեռք բերում Հայաստանից գնացող որոշակի պաշտոնյաներ, օրինակ գազի անջատելուց հետո հայտնի փաստ է, որ ԱԱԾ-ի ղեկավարը Շուշի էր գնացել, հանդիպել էր համապատասխան ադրբեջանցի գործընկերների, չգիտեմ, ինչ աստիճանի մարդկանց հետ, եւ այնուհետեւ գազը բացեցին եւ պարզվի, որ ինչ-որ բանի դիմաց է դեղարվել, բայց ի՞նչն է զիջել Հայաստանը այս անգամ եւ այլն, դա հարուստ դիրքերը, չգիտեմ, քարագլուխը եւ այլն, դա երևի թե արդեն ապագայում կհարցակվեն եւ կպատմեն, բայց դա է, եւ գիտեք, թող չներանա այդ Մարոկյանը, բայց երևի թե ասում Միքայելյանի ապտակը ճիշտ էր ամեն դեպքում, որովհետեւ ապա, չգիտեմ, եւ այդպիսի ապտակներ եւ ֆիզիկական եւ քաղաքական, այսպես ասենք, ինքը երբ ընդհատվում է ստանալ է, որովհետեւ այսպես իրեն պահել, հա, այսպիսով գետնի տալ ամբողջ այս կլասիկ անցած ճանապարհը, հա, եւ դառնալ Նիկոլ Փաշինյանի մաղլավիկը, հա, գրպանի տոյտերիերը, հա, իմ կարծիքով երբ չարժի, բայց ամեն մեկն է իր համար ընտրությունը անում, հիմա
մարդը այդպես է անցել, այդպես է շարունակում, չգիտեմ ինչի դիմաց է ինքը դա ամեն ինչ անում, բայց ուղղակի խայտարակությունները զզվել է։ Նայեք, ամեն անգամ հատկապես ընդդիմադիրների այն խոսքերին, որ Հայաստանը ձեռքերը լվացել է Արցախից, իշխանության ուրիշ ներկայացուցիչների կողմից էլ հնչում է տարբեր այսպես փաստարկներ, որ չէ, իրենք այնտեղ չգիտեն, տներ են կառուցում, շինարարություն են անում, ինչ որ սոցիալական ծրագրեր են անում, սա բավարար է միայն նրա համար, որ Հայաստանը… Սա բավարար չի, տեսեք, նույնիսկ Ջան Միշպետ հանդիպումից հետո Արցախի անունը ընդհանրապես թվարկվել է կոմունիկեում, որ Հարատ Միրզյանն ու իր կոլեգան մամուլի համար լուսաբանեցին և էլ ինչ ապացույց, որ Հայաստանը չի լվացել է։ Դա գիտեք, ոնց է, դուք ինչ-որ բարեկամ ունենաք, ձեր որդին, ձեր զավակը, ձեր աղջիկը, հա, ինքը ձեզ այնց հեռու ապրի, ինքը անընդհատ ասի, գիտես, անընդհատ գիշերը դուրս ստեցում են, փորձում են ջարդեն, ինչ-որ պատանից ուզում են մտնեն, բան, դու ասես, յան ես կերակցիվները 5000 դրամ ուղարկեմ, ու ասես, ես դիրություն եմ անում, ես այդպես չի։ Արցախը Հայաստանի անբաժան մասն է, հա, չլինի Արցախի Հանրապետությունն է, չլինի Հայաստանը, և այն, ինչ որ այդ իշխանությունը հետապնդում է 2018 թվականից ազատվել Արցախից և… Որ հանգիստ լինի Հայաստանը… Ոչ միայն հանգիստ լինել, ստեղ ավելի շատ Հայաստանի հարցը չէ, այլ այն մարդկանց և այն քաղաքական աշխարհակաղակական շրջանակը, որը բերել է այս իշխանությանը, այս մարդկանց իշխանության, դա Արցախից ազատվել, բարիշել թուրքերի հետ և ռուսներին ասել, իսկ դուք ինչ գործ ունեք, դուք մեզ չպահեցիք Արցախը, ձեր պատճառով մենք Արցախը կորցրել ենք, հա, եթե տենց լիներ, ստացվեր ռուսները չխառնվեն վերջին պահին, և կասեր, եթե դու եկել ես մեզ այստեղ պաշտպանելու թուրքերից, հա, մենք թուրքերի հետ լավ ենք, դու ինչ գործ ունես այստեղ։ Եվ շատ սիրուն այս անգլոսաքսանական աշխարհակական ծրագիրը Ռուսաստանին դուրս մղել տարածաշրջանից, այդպես ստացվել շատ գեղեցիկ ձևի, և այնուհետև կանցնեին հաջորդ քայլին Պարսկաստանին վերջնական ճնշելու, հա, և ամենաամենավերջի կետը դա լիներ Չինաստանը, և իրականում արդեն կդառնար, որ Չինաստանից մինչև ԱՄՆ, այսպես ասենք, ամբողջ այդ ճանապարհները, երկաթգծերը, նավթամուղերը, գազատարները կսպասարկվեն և կպատկանեն մեկ աշխարհակաղակական խմբակին։ Եվ նոյեմբերի 9-ին Ռուսաստան, երբ հայտնվեց Ստեփանակերտում, ոչ մեկին չհարցնելով, այդ ծրագրին ինքը ժամանակավորապես և հույս ունեմ հավերժորեն, հա, բան արեց, խանգարեց, և դրա համար հիմա անցել են ոնց որ պլան Բ-ին, հիմա և Հայաստանի իշխանությունները և Ադրբեջանի իշխանությունները փորձում են Արցախում սերմանել այնպիսի տրամադրություններ, որ մարդիկ իրենց ապահով չզգան ռուս խաղաղապահների պաշտպանության ներքո։ Շատ զզվելի ծրագիր է, բայց ցավոք սրտի դա է լինում, ոչ միայն ձեռները լվացել են Արցախից, այլև զուգահեռ Ադրբեջանի և Թուրքիայի հետ անցնում են, տեսեք պլանը ինչ է փոխվել, եթե չի ստացվում ռուսներին հանել, հա, ռուսները արդեն մտել են, այստեղ տրամաբանորեն իրենք մտածում են այսպես, եթե հայաթափենք, այսպես հայերին հանենք տեղից, նա հետո կարծեն ռուսներին, բա դուք ինչ գործ ունեք Արցախում, հա, միջազգային հանրությունը կարծեն ինչ գործ ունես Արցախում, եթե այնտեղ հայ չկա, դավայ դուրս արի, ու հետո էլի հերթը գալու ռուսական ռազմաբազային, այսինքն մի անգամ խափանվեց նոյեմբերի 9-ին 2020 թվականի, բայց փորձում են, անընդհատ բզբզում են, որ փորձում են ինչ-որ այսպիսի բան լինի։ Այսօր արդեն մեկնարկած, հանրահավաքով մեկնարկած այդ բողոքի ակցիաները ինչ են ցույց տալիս, ինչի մասին են ազդարարում, բան Քոչարյան, այսօր մարդիկ պատրաստ են մինչև վերջ գնալու, որովհետև նույն ընդդիմությունն էլ ասում են, որ սա շարունակական պայքար է, պետք է գնել մինչև վերջ, մենք այսօր պատրաստ ենք և քայլերը տանում են դրան, որ մենք ի վերջո ինչ-որ արդյունք ենք ունենալու։ Տեսեք, այս հանրավակ շատ յուրահատուկ էր, հետաքրքիր էր, սովորական հանրավակների հերթական, այսպես ասենք, ամբողջովին փոխվել էր հանրավակի էներգետիկան, մարդիկ եկել էին ոչ թե հանուն ինչ-որ քաղաքական գործչի կամ գործիչների կամ կուսակցությունների, մարդիկ եկել էին հանուն գաղափարի, որ պետք է պաշտպանենք Արցախը, որպեսզի փրկենք Հայաստանը, և հանրավակային տրամադրությունը հենց այդպիսին էր, և որոշ դեպքերում նույնիսկ
այն մարդիկ էին եկել հանրավեկի, որոնք սովորական հանրավեկի չեն գալիս, եւ դա ցույց մի փոքր ինձ հիշեցրեց 88 թվականի հանրավակները, եւ մարդիկ հանուն գաղափարի եկան, ոչ թե հանուն անդեմ Դեմիրչյանի կամ չգիտեմ հանուն ինչ որ Իգոր Մուրադյանի, հա, մարդիկ եկան հանուն Արցախի, հանուն Արցախի փրկության, եւ այստեղ մոտավորապես նույնը կատարվեց, եւ այսպես ասենք, անդիմությունը, որը այս գործընթացը գլխավորում է, հա, եւ այս հանրավակը անցկացրեց, ինքը պետք է հասկանա, որ ելի ասում, սա հերթական հավաքը չէ, որ հետո ծրես, հետո ելի հավաքես, հա, այս մարդիկ եկել են կոնկրետ պահանջով, եւ իրենք իրենց պահանջը պետք է ինչ-որ մեկից ստանան, եթե իրենք չստանան անդիմությունից, շատ հնարավոր է, որ ինչ-որ պրոցես գեներացվի հենց հանրավայրի մեջից, ինչպես դա եղել է շատ անգամներ։ Այսինքն նոր լիդերներ կարող են իհայտ կան, որոնք դա մի կողմից լավ է, մյուս կողմից վատ է, որովհետև անկախատեսել է ինչ պրոցես։ Վատին ճառումով, այսինքն որովհետև ինձ ասում, անկախատեսել է այդ մարդիկ ինչ կորոշեն անել պահի տակ, հա, երբ որ ենթադրենք որոշեն կառավարեն որոշակի ամբոխ, էլի։ Դրա համար անդիմությունը արդեն եւ մասնավոր զրույցներում եւ բացայտ հանրայինը ասել են, որ շատ ուշադիր պետք է լինի, որովհետև մի բան է, երբ որ քո կուսակցական ակտիվն է գալիս միտինգի, հա, կամ մարդիկ, ովքեր աջակցում են այս կամային առաջին, իսկ մի բան է, որ մարդիկ գալիս են հանուն Արցախի, եւ այս կատեգորիան, եւ ինքը նաեւ վտանգավոր է եւ իշխանցների համար, որ դուք տեսաք հանրավակից հետո ինչքան քննադատություն եւ այլն գնաց ծաղրանք այս մարդկանց, ովքեր հավաքեցի, որովհետեւ իրանք էլ տեսան, որ հավաքվել է մի կուրզանգված, որը հանուն գաղափար է, իսկ հանուն գաղափարի մարդկանց շատ դժվար է պառակտել, խաբել, ծրել, չգիտեմ, ընկճել եւ այլն։ Այս մարդիկ, այս կազմը ինքը շատ անալու միտում ունի իհարկե, եւ գործընթացը, որ մենք ասում ենք արդեն սկսվել է, ինքը շարունակվել եւ գնալը։ Տեսեք, նույն դրոշների հետ կապված քննադատական որոշակի բանալին եմ կարծացել, որ ինչ եք դրոշներ դնում, գնացեք գործով զբաղվեք բանալ, ոչ, դրոշը դա գաղափարական գաղափար է, հա, որովհետև դա ցույց է տալիս դրոշները, որոնք տարբեր քաղաքներում հիմա բարձրանում են Արցախի վերակայանում, դա ցույց է տալիս, որ մենք Արցախը չենք մոռացել, եւ եթե Հայաստանի իշխանությունը ձեռներ դվանում է Արցախից, հայ ժողովուրդը եւ հայ ժողովրդի մեջից սերած քաղաքական ուժերը իրենք տեր են կանգնում Արցախին եւ Արցախայությանը, դրա համար ինչքան շատ դրոշ լինի եւ հրապարակներում քաղաքի եւ մարդկանց պատահաններից կախված եւ չգիտեմ տարբեր տեղ ինչքան է սիմվոլիկան լինի, դա մեկ գաղափար է կրում, որը միանում է նաեւ հանրավակի եկած մարդկանց գաղափարի հետ, որ պաշտպանելով Արցախը, չմոռանալով Արցախը, մենք փրկում ենք Հայաստանը։ Շնորհակալ եմ ձեզ համար։ Շնորհակալ եմ։